Դերասան Կարեն Ասլանյան։ Նայում ես դեմքին, ուզում ես վազես տուալետ։ Մարդը կարող է չհասցնի էլ, պրոստ չհասցնի։ Տենա ու ծռի։ Ոչ թե վախից, զզվանքից։ Ամուսնանմա։ Ամուսնանմա, то есть ամուսնացել ա։ Շիշ բռնողն էլ քավորն ա։ Հա։ Գնացել հասել են Կիպրոսնի 80 հոգով, գնացել Հայաստանում հարսանիք անելու տեղ չկա, Կիպրոս։ Այ մարդ, ասում եմ, եկալ զանգի, ասում եմ, Քրիստի գլես, Կարեն Ասլանյանի անձնական գործը բեր։ Բերեմ անձնական գործը, ուզում եմ տենամ, ունևորի, ունևոր, իս ով է այս դերասանը, սերիալների մեջ էր նկարահանվում 5000 դրամով, ես ոնց ստացա, որ գնաց հասավ Կիպրոս։ Տենամ տեղեկանքը գրած դրած ա, նարկոդիլեր, նարկոդիլեր, շիշ բռնողի հետ միասին։ Ուրեմն վաճառում են միայն մինիմում նարկոտիկի քանակը, կրիստալ, կրիստալ եւ համ կրիստալիստ ա, համ սուտինյոր։ Ուրեմն մինիմալ նարկոտիկի քանակը, որ ծախում են, 20 գրամ։ 20 գրամից պակաս չեն ծախում։ 20 գրամը X մարդը առնում ա, տանում ա, վերավաճառում ա, արդեն ավելի մանրածախ շուկայի վերածելով։ Ահա թե որտեղից դերասան Կարեն Ասլանյանի մոտ նման ֆինանսական միջոցներ, շիշ բռնողներ քավոր գնում հասնում են Կիպրոսնի։